Ողջույն երևունցիներ ջան, սիրելի երևունցիներ, սիրելի երևանցիներ, երբ այս օրերին կիսվել է հերթական քարոզչական մեր հոլովակներով, մի քաղաքացի մեկնաբանություն էր թողել, ասում էր շատ լավ, ես հասկացա ինչի սրանց պիտի չընտրեմ, բայց հարցնում էր, իսկ ինչի պիտի ձեզ ընտրեմ, ուզում եմ հենց այդ հարցին անդրադառնալ, ու դրա համար նաև ուզում եմ հատուկ դիմել երիտասարդներին, սիրելի երիտասարդներ, ձեր նկատմամբ հատկապես կոնկրետ քարոզչություն են իրականացնում, ձեզ ուզում են կերակրել միֆերով, տարբեր միֆերով, ձեզ ուզում են վախեցնել, բայց դուք չեք տեսել այս թիմից որևէ վատ բան, բայց դուք վայելում եք այս թիմի աշխատանքը, Զվարթնոց միջազգային օդանավակայանից, Հյուսիսային պողոտայից, Դավիթաշենի կամուրջից, դուք վայելում եք այդ բոլոր արդյունքները, փոխարենը գործող իշխանության բոլոր վատ հետևանքները դուք ամեն օր կրում եք ձեր կյանքի վրա, 3 պատերազմ, հազարավոր զոհեր, քաոս, ասֆալտ, նման ասֆալտ, որ կա Երևանում, ուսման վարձերի թանկացում, ամեն ինչ դուք տեսնում եք սեփական աչքերով, ուրեմն, մի թողեք, որ միֆերը հաղթեն իրականությանը, մի ընտրեք միֆերի հիման վրա, ընտրեք իրականության հիման վրա, ու մերժեք այս վատ իրականությունը, այս անընդունելի իրականությունը, 2026-ին մերժեք 16-ին, Հաջորդ միֆը, ասում են մենք գալու ենք ու սահմանափակելու ենք ձեր ազատությունները, սիրելի հայրենակիցներ, սիրելի երիտասարդներ, միակ ուժը, որ սահմանափակել է ձեր գրեթե բոլոր ազատությունները, անգամ կրոնի ազատությունը, խոսքի ազատությունը, ձեզ քննադատելու համար անվանել է շպիոններ, ձեզ մեղադրել է մահացած չլինելու մեջ գործող իշխանությունն է, Այս հարթակը ազատ մարդկանց հարթակ է, ազատություն սիրող մարդկանց հարթակ է, մենք գալիս ենք ոչ թե ազատություններ սահմանափակելու, այլ ձեզ ազատություն բերելու։ Հաջորդ միֆը, ասում են գալիս են վրեժխնդիր լինելու, սուտ են ասում, իրենց վախերը ձեզ են ուզում փոխանցել, մենք խոսում ենք պատասխանատվության մասին ու կոնկրետ անձանց պատասխանատվության մասին, մենք չենք գալիս մեր հասարակությունից վրեժ լուծելու համար, դրա պատճառներ չունենք, ներեք մեզ սիրելի համակիրներ, հայրենակիցներ, բայց սիրելի հայրենակիցներ իմացեք, որ անկախ ձեր քաղաքական հայացքներից, անկախ նրանից կողմնորոշված եք թե չէ, անկախ անգամ նրանից, որ գուցե գործող իշխանության աջակից եք, դուք մեզ համար հայ եք, եթե հայ եք, ուրեմն մերն եք, մենք գալիս ենք բոլորի իշխանությունը լինելու համար։ Ու վերջում, ասում են գալիս են, որ անցյալը վերականգնեն, վերադարձնեն, մենք մեր անցյալից ամաչելու բան չունենք, բայց մենք այստեղ կանգնած չենք անցյալ հետ գնալու համար, մենք այստեղ ենք ապագայի համար, մենք եկել ենք ապագա, նոր որակի պետություն ստեղծելու համար, չենք եկել անցյալի կարոտով, եկել ենք ապագայի տեսլականով, իրենք են անցյալ, իրենք են բոլոր վատի մարմնացումը, ուրեմն վատի և լավի միջև ընտրեք լավը, անցյալի ու ապագայի միջև ընտրեք ապագան։ Եվ ավարտելով, ամենաշատ տրվող հարցը մեզ մեկն է, բայց կարող ենք, կլինի փոփոխություն։ Բոլորս ամենայն լրջությամբ ասում ենք, այդ փոփոխությունը, այո, լինելու է հունիսի 7-ին, բոլոր ամենալավ նախադրյալները դրա համար ստեղծված են, բայց սիրելի հայրենակիցներ, մենք միայնակ այդ փոփոխությունը չենք կարող բերել, դա կարող ենք անել միասին, մենք 2 շաբաթ դեռևս ունենք, դուք տասնյակ մարդկանց հետ եք ամեն օր շփվում, ուրեմն մեր խնդրանքն է ձեզ, խոսել մեր հայրենակիցների հետ,
կիսվել ես թեզերով, համոզել ճշմարտության մեջ ու խնդրել, որպիսի միասին ընտրենք Հայաստանը։ Մենք ընտրում ենք, որովհետև միասին, շնորհակալություն։